Երկուսի վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղձաներ Վրաստանում տեղի ունեցած վթարի ստուժած քաղաքացիներից 3-ը տեղափոխվել է Հայաստան։ Տեղափոխվածների կյանքին այս պայմանությամբ վտանգ չի սպառնում ներին ինչին ծանրության։ Ձերբակալվել է Toyota Hilux մակնիշի ավտոմեքենայի վարորդը, տեղեկացնում է քնչական կոմիտեի լրատվական ծառայությունը։ Զոդի կամրջի վրա տեղի ունեցած պատահարի ստուժած քաղաքացիները շարունակում են բուժումը հանրապետության տարբեր բժշկական կազմակերպություններում։ Դիմային գանգի ոսկորների կոտրվածքներ, կրծքավանդակի 8 վնասված կողերի կոտրվածքներով։ Ինչ կլիներ Զոդի կամրջի վթարի ժամանակ, եթե ուղևորատար գազելի բալոնները կահավորված լինեին վթարային փականներով։ Վթարային փականների օր առաջ պարտադիր կիրառումը կարող է մարդկային կյանքեր փրկել։ Եթե ելներ տենց սարք դրած, կարար կրակելներ, կարար հրդեհներ, բայց այդ հրդեհը մի րոպե հետո կանջատվել այդ գազի պատճառով, կարող է բենզինից վառվել, կարող է մեքենա, բայց այդտենց վշալով վառել չէր։ Հետևություններ հուլիսի 6-ին տեղի ունեցած վթարից արտակարգ իրավիճակների նախարարը որոշ մանրամասներ է ներկայացրել երասխում տեղի ունեցած ողբերգական վթարից։ Երևի պետք է դիզել օգտագործվի, որ այդ ձեի բռնակում չի առաջացնում։ Մեր պատվիրակությունը Սինգապուր է ժամանել նոր էջ բացելու մեր հարաբերությունները։ Օգտագործել հայկական պոտենցիալը Հայաստանի տնտեսությունը զարգացնելու համար վարչապետ Փաշինյանը հանդիպել է Սինգապուրի վարչապետի եւ հայկական համայնքի ներկայացուցիչների հետ։ Մեր երկրի պատմությունը դրանով է առանձնանում, որ շատ հաճախ մեր երկրի պատմության հեղինակները մենք ինքներս չենք եղել։ Գրավիչ պայմաններ օտարերկրյա ներդրումների համար վարչապետ Փաշինյանը Սինգապուրցի գործարարներին ներկայացրել է հայաստանյան բիզնես խաղի կանոնները։ Օտարերկրյա ներդրումներն ավելի գրավիչ դարձնելու համար մենք ցանկանում ենք նվազեցնել եկամտային հարկի շեմը, հասցնելով այն մինչև 20%-ի։ Ավիաճվերթները Ռուսաստանից Վրաստան կդադարեցվեն այսօրվանից։ Մանրամասները հորիզոնի տաղավարում կներկայացնի Արտեմ Երկանյանը։ Բովիչկա։ Սպորնե։ Սաբաչի։ Հայհոյան Ռուսաստանի նախագահի հասցեին Թբիլիսիում հարյուրավոր ցուցարարներ հավաքվել են Ռուսաբի երկու հերոստալիքի շենքի առջև ողոքելով հաղորդավարի վարքից։ Կրկնապատկել ուժուտուգանքները ապօրինի ծառայությունների համար չի բացառվում նաև կալանքը։ Ազգային ժողովում նախատեսվում է խստացնել խաղի կանոնները։ Մեզ պետք է սրադեմ պայքարենք մինչև դա անել։ Մեզ պետք է սրանից հետո թե ինչ կանենք։ Ապօրինի ծառայության դեպքեր Լոռու մարզում ոստիկանությունը հերթական դեպքն է բացահայտել։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Վրաստանում տեղի ունեցած վթարից տուժածներից 3-ին շտապօգնության մեքենաներով տեղափոխել են Հայաստան։ Սուրբ Աստվածամայր եւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոններ։ Մյուս երկու առավել ծանր վիճակում գտնվող քաղաքացիները կախված առողջական վիճակից Հայաստան կտեղափոխվեն ուղղաթիռով առաջին իսկ հնարավորության դեպքում։ Տուժածներին Հայաստան տեղափոխելիս մեր նկարահանող խմբերը եղել են բժշկական կենտրոններում մանրամասներ պարզել առողջապահության նախարարից։ Հուլիսի 6-ի Երևան Երասխավան ճանապարհին տեղի ունեցած վթարի ծանր գիշերվան հաջորդած առավոտը ավելի ծանր էր։ Օրը սկսվեց վատ լուրով, էլի վթար այս անգամ Վրաստանում՝ Թբիլիսի Սենակ Լեսելիձե ավտոճանապարհին։ Առաջին ժամերին հասած լրատվությունը աղքատիկ էր պարզել միայն այն, որ վթարված մեքենան հայկական պետհամարանիշներ ունի, ու նաև պարզել, որ կան զոհեր։ Անցնող ժամերի հետ լրատվությունը ամբողջանում էր։ Պաշտոնական լրահոս առողջապահության նախարարի Facebook-յան էջից էր։ Նախ պարզ դարձավ վթարի հետևանքով 3 մարդ է զոհվել, 5-ը տարբեր աստիճանի վնաս վասկներով տեղափոխվել են մոտակա, ապա Թբիլիսիի հիվանդանոց։ Թբիլիսիի հիվանդանոց շտապեցի նաև Հայաստանի Հանրապետության առողջապահության փոխնախարարն ու հարտակարգ իրավիճակների փոխնախարարը։ Մինչ փոխնախարարները տեղում տուժածներին Հայաստան տեղափոխելու հարցերն էին քննարկում, նախարարն իր Facebook-յան էջում տեղեկացրեց. Վրաստանում վթարված մեքենան Mercedes A-class է։ Մեքենայում եղել է 8 հոգի, այսինքն 3 հով ավել, քան թույլատրված է։ Նրանցից 2-ը նախնական տվյալներով երթևեկել են Բեռնախցիկում։ Ճամփորդությունը եղել է գիշերով եւ վարորդը քնել է ղեկին, հարվածելով ճանապարհի բետոնից պատնեշներին։ Սա վթարի նախնական վարկածն է, իսկ մեքենայում 8 հոգու լինելը նախնական տվյալ չէ։ Մեքենայում եղել է 2 ընտանիք։ Ընտանիքներից մեկը՝ հայրը, որը վարել է մեքենան, մայրը եւ 3 երեխաները օշականից էին։ Մյուս ընտանիքից 3-ն էին՝ մայրը եւ 2 երեխան։ Միասին գնում էին հանգստանալու։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից հայտնեցին, մահացածները 42, 7 եւ 15 տարեկան են եղել։ Երկուսը մի ընտանիքից, երեխաներից մեկը՝ մյուս
Ստացված տեղեկության համաձայն մեքենան արգելապատնեշին հարվածելուց հետո փրկվել է։ Մենք նաև պարզեցինք, մեքենայի շարժիչն աշխատել է բենզինով։ Քարելիի և Գորիի ապա Թբիլիսիի բժշկական կենտրոններ տեղափոխվածներից երկուսի վիճակը գնահատվել էր ծայրահեղ ծանր, երրորդինը՝ միջին ծանրության։ Վերջիններս այսօր առավոտ շտաբ բուժօգնության մեքենաներով տեղափոխվեցին Հայաստան։ Երեխաները, 12 տարեկան տղան և 17 տարեկան աղջիկը, տեղափոխվեցին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, 31 տարեկան կինը՝ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Նախարարն այցելեց Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Տեղափոխել ենք 2 երեխա և 1 մեծահասակ, տեղափոխվածների կյանքին այս պահի դրության վտանգ չսպառնում երևի միջին ծանրության։ Իսկ Գրիգոր Լուսավորիչ կենտրոն այցելեց փոխնախարարը, վստահեցրեց. Բժշկական կենտրոնները համալրված են և մասնագետներով, և սարքավորումներով։ Հետազոտությունները հիմնականը ավարտվել են, բայց շարունակվում են, հիվանդը գտնվում է դինամիկ հսկողության տակ։ Վիճակի գնահատական ինչպես զեկուցվեց, գնահատում ենք միջին ծանրության կայուն։ Ամեն ինչ արվում է, ամեն ինչ արվելու է, բժշկական կենտրոնում ոչ մի գործիք սարքավորման հետազոտության բժիշկ մասնագետի ոչ մի բանի պակաս չկա, ամեն ինչ բարձր մակարդակով կազմակերպելու է և իրականացվելու է։ Վիրահատության կարիք որպես այդպիսին այս պահին չկա, բայց չի բացառվում, որ կարող է առաջանա։ Մյուս երկու տուժածների 41 տարեկան Արթուր Միրիջանյանի և 14 տարեկան Միրան Միրիջանյանի վիճակը նախարարը գնահատեց ծանր։ Նրանք կշարունակեն բուժում ստանալ Թբիլիսիում։ Առաջին իսկ հնարավորության դեպքում նրանք էլ կտեղափոխվեն Հայաստան։ Որից մեկի տեղափոխման հարցը հենց հիմա քննարկվում է հայ և վրացի ռեանիմատոլոգների կողմից, հնարավոր է, որ նրան էլ այսօր տեղափոխենք։ Մեծահասակի տեղափոխման հարցը այսօր հաստատ չի լինի, հնարավոր է վաղը քննարկվի տեղափոխման հարցը։ Ֆիզիկական վնասվածքները վերականգնելուց բացի տուժածներն ու նրանց հարազատները հոգեբանական վնասվածքները վերականգնելու խնդիր ունեն։ Նախարարությունից տեղեկացրեցին, համապատասխան հոգեբանական խումբ են կազմել, բայց մինչ այդ բոլոր ու բոլորի լծակներն ուղղված են տուժածների վիճակը կայունացնելու, կոչ անելով պահպանել երթևեկության բոլոր կանոնները միշտ և բոլոր դեպքերում։ Թվերն այս դեպքում ավելին կասեն։ 2019 թվականի հունվարից մարտ ընկած ժամանակահատվածում արդեն գրանցվել է 936 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով Վանկով զոհվել է 63, մարմնական վնասվածք է ստացել 1399 մարդ։ Լինամ Կրչյան, Սերյան Արզոյան, Հորիզոն։ Քնչական կոմիտեում շարունակվում է զոդի կամրջի վրա հուլիսի 6-ին տեղի ունեցած և 6 մարդու մահվան պատճառ դարձած ավտովթարի արթիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Ենթադրյալ հանցագործություն կատարելու կասկածանքով այսօր ձերբակալվել է Toyota Hilux Magnish-ի ավտոմեքենայի վարորդը։ Քննությամբ արդեն պարզվել է այրված գազելում հայտնաբերված 6 դիերից 5-ի ինքնությունը։ Իդեպ զոդի կամրջի վրա երթուղայինին հարվածած Toyota-ի վարորդը շարունակում է բուժում ստանալ Արմենիա բժշկական կենտրոնում ոստիկանների հսկողության ներքո։ Այսօր մեր նկարահանող խմբին հաջողվել է արձանագրել, թե ինչպես են Սողոմոն Հակոբյանին վերակենդանացման բաժանմունքից տեղափոխում վնասվածքաբանության բաժանմունք։ Տեսանյութում անդրադարձ են կատարել նաև մյուս տուժածների վիճակին։ Այս դեպքը հիմա ավելի հայտնի է զոդի կամրջի վթար անունով, հուլիսի 6-ին գրանցվեց, 6 զոհ, 12 վիրավոր, տուժածների անունները շանտ նյուզին դեպքից կարճ ժամանակ հետո են հայտնի դարձել։ Հրանուշ Արզումանյան, Անդրանիկ Նկրուլյան, Գագիկ Ղուկասյան, Ծաղիկ Համբարձումյան, Ռուզաննա Հակոբյան, Աշխեն Միքայելյան, Սլավիկ Իշխանյան, Նարեկ Գրիգորյան, Ֆելիքս Մելոյան, Սլավիկ Ասլանյան, Դավիթ Սինանյան, Սողոմոն Հակոբյան։ 5 բժշկական կենտրոններում հիմա 8-ն են բուժվում։ Օրինակ Արարատի բժշկական կենտրոնում 2-ն են մնացել 6-ից։ Տեկանոններով չասեմ, մեկ աղջիկ երեխա է կոնքի ճակատի գլխի մազոտով ստացված է սովջարտով վնասվածքներով, մյուսը 42 տարեկան տղամարդ է, դեմքի, գլխի և տնկոսկրի շրջանի պատրված սովջարտ վերքերով։
Երկուսի վիճակն էլ բավարար է, առաջկա շաբաթվա ընթացքում հավանաբար դուրս կգրվեն, վերքերի լավացմանն են սպասում։ Ավելի լավ է նաև 13-ամյա Արսեն Միքայելյանի վիճակը, նա Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում է բուժում ստանում, հիվանդանոց է բերվել միջին ծանրության վիճակում, հիմա նաև էմոցիոնալ ֆոնն է հանգիստ։ Հայտնաբերվել է աչքի ճաճանչոս գրիպ հակ կոտրվածք տեղաշարժով, որ արդենից գլանգետային անշարժացում էր կատարվել Արարատում, հիվանդի մոտ հայտնաբերվել են քերծված բազմաթիվ վերքեր և վնասվածքներ ծնոտի շրջանում, զույգ ոտքերի սրունքային հատվածներում, ինչպես նաև մարմնի տարբեր մասերում քերծված վերքեր, կատարվել է առաջնային վիրաբուժական մշակում, նույն օրը հիվանդը նախապատրաստվել է վիրահատության, երեկոյան վիրահատվել է, կատարվել է ֆիքսացիա, փակ ֆիքսացիա շուղով ճաճանչոս գրի, որից հետո տեղափոխվել է վնասվածքաբանական բաժանմունք։ Թե երբ դուրս կգրվի 13-ամյա Արսենը, դեռ դժվար է ասել, բայց արևասքներ չունի, քանի որ հասցրել է մեքենայից դուրս գալ մինչև բռնկվել է։ Արևասքներ չունի նաև Էրեբունի բժշկական կենտրոն տեղափոխված 1973 թվականին ծնված Հրանուշ Արզումանյանը։ Նա շարունակում է մնալ վերակենդանացման բաժանմունքում, գիտակցությունը տեղն է, այստեղ են բերել շատ ծանր վիճակում։ Դիմային գանգի ոսկորների կոտրվածքներ, կրծքավանդակի բութ վնասված կողերի կոտրվածքներով և թոքի սալջարդով, որովայնի բութ վնասվածքով և ունենք աչ ոլոքի կոտրվածք։ Վթարի գրաֆիկական պատկերը թերևս մեկ անգամ էլ տեսնենք։ Այս հարվածի պարագայում կոտրվածքներ ստանալը գրեթե անխուսափելի է։ Կոտրվածքներ նաև Արարատ Երասխ երթուղային գազելին հարվածած Toyota-ի վարորդ Երևանի բնակիչ 61-ամյա Սողոմոն Հակոբյանն է ստացել։ Նրան դեպքի վայրից նախ ճառագայթային բժշկության և այրվասկների գիտական կենտրոն բերեցին, ապա տեղափոխեցին Արմենիա բժշկական կենտրոն։ Արմենիա բժշկական կենտրոնում տնօրինությունը համաձայն էր, որ բժիշկները խոսեն վարորդի վիճակի մասին։ Վերակենդանացման բաժանմունքի վարիչն ավելի քան 40 րոպե սպասեցնելուց հետո ասաց, որ վնասվածքաբանության բաժանմունքի պատասխանատուն կխոսի։ Վնասվածքաբանության բաժանմունքի պատասխանատուն էլ թե հիվանդին իր մոտ նոր են տեղափոխել։ Մինչ այս նրանով զբաղված բժիշկը պետք է խոսի։ Տնօրինությունից արձագանքեցին, ոչինչ չեն կարողանել։ Միակ նորությունը սա է. Սողոմոն Հակոբյանն այսօր վերակենդանացման բաժանմունքից վնասվածքաբանության բաժանմունք տեղափոխվեց։ Ամենածանր վիճակում գտնվողներին անդրադառնանք։ Երեքի մոտ էլ շնչողիների այրված կա, որը կոչվում է ինհալացիոն այրվածքներ։ Խոսքը Ծաղիկ Համբարձումյանի, Ռուզաննա Հակոբյանի և Գագիկ Ղուկասյանի մասին է։ Նրանք խոր այրվածքներով ճառագայթային բժշկության և այրվածքների գիտական կենտրոն են տեղափոխվել։ Վիրահատական միջամտության ենթարկվել են, շարունակում են վերակենդանացման բաժանմունքում մնալ։ Ռուզաննան և Գագիկը ստաբիլ ծանր են, այսպես կայուն ծանր են։ Վերինվերջույթները, գլուխը, պարանոցը, կրծքավանդակը, այսինքն բոլորի մոտ համարա նման է, թիկունքի շրջանը նման են բոլոր վերքերը, դա հիմնական նրանց է, որ այդ մասերը բաց է եղել և կրակ առաջին հենց այդպես է տեղեղը։ Նրանց դեպքում կա առաջընթաց 3 և այսօր։ Գիտեք, որ փոփոխություն չկա դեպի բացասականը, դա արդեն մեզ համար բավականի խոսուն է։ Նույնը չեն կարող ասել Ծաղիկ Համբարձումյանի պարագայում։ Ամենից վատ վիճակում հենց Երասխի 20-ամյա այս աղջիկն է, վիճակը շարունակում է ծայրահեղ ծանր գնահատվել։ Այնտեղ ըստ Ֆրենկի ինդեքսի արվածները երրորդ, չորրորդ աստիճանի արվածներին արդեն համարյա կյանքի հետ անհամատեղ են եւ վնասվածքները։ Իսկ որ հատվածներում են արվածքը։ Գլուխ, պարանոց, կրծքավանդակ, երկու վերին վերջույթները հիմնականում, այնտեղ թիկունքն էլ կա, բայց այդ հիմնական մեր նկարագրած մասերը հիմնականում չորրորդ աստիճանի արվածքներ են։ Հարցնում եմ, վերջին մեկ օրվա կտրվածքով ոչ մի դրական տեղաշարժ չկա։ Ես կասեի դինամիկան բացասական է։ Նոր վիրահատական միջամտություններ եղել է։ Փոքր շարունակեցինք այդ լամպասային կտրվածքները մեղմելու, ասեցի կոմպրեսիան, բայց հիմա վիրակապություններ ենք անում և հնարավոր է, եթե վաղ կարողանանք, հնարավորություն լինի, կատարենք նեկրեկտամի, այսինքն մեր ուկացված հյուսվածքի մի մասը հեռացնենք, կախված է, թե ինչպիսին կլինի վաղ առավոտյան, մեզ պիտի թույլ տա իրավիճակը, որպեսզի կատարենք։ Հարազատների թիվն է գնալով ավելանում, գալիս են բժշկից լավ լուր լսելու հույսով, արցունքն աչքերին, աղոթքը շուրթերին։ Արփիս Քասյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Սոլակյանը այսօր ներկայացրել է այն հետևությունները, որ արել են շաբաթօրը տեղի ունեցած վթարից հետո։ Առաջին հերթին բոլոր մեքենաները պետք է ունենան կրակ մահիճ,
Իսկ հանրային տրանսպորտը ցանկալի է, որ աշխատի դիզվառելիքով, ոչ թե գազով, որը ավելի վտանգավոր է այդպիսի իրավիճակներում։ Նախարարը չի բացառել, որ կարող են տեղզնման կարգի փոփոխություններ լինել նման իրավիճակներից խուսափելու համար։ Երասխի ճանապարհին 6 մարդու կյանք խլած պատահարը ըստ նախնական վարկածի եղել է մեքենաների բախումից հետո գազի արտահոսքի պատճառով։ Այս վարկածն այսօր կրկնեց արտակարգ իրավիճակների նախարարը։ Նրա ղեկավարած գերատեսչության մասնագետները նույնպես կմասնակցել են ոստիկանության աշխատանքներին։ Շատ արագ է նախվարվել, նույնիսկ փրկարարները, որ հասել են, չեն կարողացել մոտիկ կանել հանգցնելու համար, 5-6 մետրից է սկսել հանգման աշխատանքները, որը արդեն կարելի ասել այսպես 5 րոպեվա մեջ, այն 5 րոպեն, որ բռնուվել է հրդեհը, դա արդեն կարելի ասել ավարտված են, դժբախտություն արդեն կայացել է։ Հետևություններից մեկն այն է, որ պետք է բոլոր մեքենաներում ունենալ կրակմարիչներ, դրանք ըստ նախարար Ֆելիքս Սոլակյանի կարող էին օգտագործվել առաջին ամենակենսական 5 րոպեների ընթացքում։ Խնդիր կա նաև հանրային տրանսպորտի վառելիքի հարցում։ Այստեղ խնդիր կա նաև, թե ինչ վառելիք օգտագործեն հենց մարտատար տրանսպորտային միջոցները։ Երևի ճիշտ կլիներ, որ օգտագործեին ոչ թե գազ, ոչ թե բենզին, դա էժանն է, իմ կարծիքով գազը, դրա համար է օգտագործում, երևի պետք է դիզել օգտագործվի, որ այդ ձևի բռնակում չի առաջացնի։ Ոչ այնքան օրենսդրության, որքան վարքագծի փոփոխության հետ է նախարարը կապում անհրաժեշտ աշխատանքները։ Դժբախտ դեպքերից խուսափելու համար ըստ Ծոլակյանի պետք է փոխել բոլորի վարքագիծը, քանի որ շատերն ուղղակի խուսափում են կարգ պահել։ Շատ շատերը ուղղակի գործունեություն են ցավալում առանց տեղզնում անելու, որից հետո մեր կողմից սանկցիաներ են կիրառում դրանց նկատմամբ։ Վրաստանում էլ մեկ այլ վթարի պատճառով Հայաստանի 3 քաղաքացի մահացել է, մի քանիսն էլ վիրավորվել են։ Նրանց մի մասին ըստ նախարարի այսօր վաղը կտեղափոխեն Հայաստան, եթե կարիք լինի կօգտագործեն սանիտարական ավիացիա։ Այստեղ նույնպես ըստ Ծոլակյանի վարքագծի հարցն է հիմնականը։ Այստեղ սխալը իմ կարծիքով վարորդից է գալիս։ Ինչի՞։ Չէ, ես չեմ կարող ասել, քննել են, ինչ եղել։ Փոքր մեքենա է, փոքր մեքենայի մեջ 8 հոգի մարդ։ Բեռնախցիկում երկու երեխա է տեղավորված եղել, այսպեսի բան կա, որը արդեն հասկանում է, թե ինչքան անզգուշ, ինչքան անտարբեր վարկագիծ է։ Նախարարը պնդում է, որ խստացումներով, պատիժներով, սանկցիաներով հարցը չի լուծվի, գիտակցության խնդիր կա, բայց խստացումները միևնույն է պետք են, հատկապես մեքենաների տեղզննումների հարցերում։ Անպայման այդ բաները պետք է արվի պարտադիր, որովհետև տեսեք, մասնավոր հիմնարկներ են դրանք, գազի բալոնների տեղադրման, գազի բալոնների որակի հետ կապված խնդիր կա, լիք այդպիսի բաներ կա, որոնք անընդհատ քննարկվում են, և այսօրվա դրությամբ մենք ունենում ենք այսպիսի բան։ Հարկավոր է շատ ավելի կոնկրետ ու կտրուկ միջոցներ ձեռնարկել այս հարցում, որովհետև եթե չլինեն կտրուկ միջոցներ, մենք էլ նույն բաները կունենանք։ Նախարարի խոսքով, եթե հանրային տրանսպորտը լիներ դիզվառելիքով, ապա շաբաթ օրվա միջադեպ այդքան ողբերգական չէր լինի։ Ինչ վերաբերում է հրշեջների աշխատանքներին, Ծոլակյանի պնդմամբ երկու հրշեջ մեքենաները բավարար են եղել, բայց խնդիրն այն է, որ կրակը փակ տարածքում է եղել։ Գարիկ Հարությունյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Ուղևորատար տրանսպորտի անվտանգության մասին մեկ անգամ չէ, որ խոսվել է։ Խոսելուց, սակայն, ինչպես հայտնի է, խնդիրները չեն լուծվում, այնինչ աշխարհում արդեն վաղուց կիրառվող պարզ մեթոդները որերորդ անգամ կարող էին մարդկային կյանքեր փրկել։ Շանթ Նյուզի լրագրողական հետաքննությունը վթարների ժամանակ ողբերգական հրդեհներից խուսափելու հուսալի տարբերակ առաջարկում։ Հուլիսի 6-ին Արարատի մարզում տեղի ունեցած այս վթարը ցնցեց հանրությանը։ Հնչեցին մեղադրանքներ ինչպես վարորդների, այնպես էլ երթուղիները շահագործողների ու անկանոն երթևեկողների հասցեին։ Վթարներ, սակայն, տեղի են ունենում ամեն օր տարբեր պատճառներով։ Արարատում կամրջի վրա տեղի ունեցած վթարը հերթական շարքային է կարող էր լինել, եթե չլիներ գազի արտահոսքն ու վայրկենական բռնկումը, կրակի ճիրաններում պահելով 3 ավտոմեքենա ու 6 մարդու։ Իսկ ինչպես է տեղի ունեցել բռնկումը։ Հարվածից գազատար այս խողովակը ճղվել է, գազը սկսել է հոսել, կայծից բռնկվել է։ Գազը, եթե միանգամից գազը հոսեր, մեծ ճնշման տակ ինքը կարար հանգցներ, բայց գազը կարա կպած լինի ինչ որտեղ, տարածության մեջ բռնկվի ու սկսի վառվել, ու ինքը վառվելու է այնքան, մինչև այդ գազը վերջանա։ Ավտոէլեկտրականության մասնագետը ներկայացնում է բարձր ճնշման սեղմված գազով աշխատող մեքենաների գազահամակարգերի կահավորման տրամաբանությունը։ Այսա սովորական մի հատ խողովակ է, որով որ գալիս է բարձր ճնշման գազը, ու եթե մենք այստեղ գազ ենք ունենում ու բաց գազ ու կայծ կրակ, սա վառվելու է մինչև վերջ։
Гази хоговака грете болор депкерум балонит сминчев каркаворищ чанапаре анснуме мекенаи таков. Инче артениск ватанге хоговаки внасвелу арумов. Ватари депкум димацит харват станалис гази хоговаки внасвелу риска меце. Инче хетеванков барцер ченшман газа сксуме лецвел шаржичи хацик. Айну хетев угевора сра. Шаржичи хацики барцер джермастичана. Միջավայրում յուղերի առատ առկայությունն ու ամենատարբեր պատճառներով առաջացող կայծերը արագ բռնկվում են։ Վայրկյանների ընթացքում մեքենան փաստացի վերածվում է հնոցի և կվառվի այնքան ժամանակ, մինչև բալոնում եղած գազը ավարտվի։ Ավելի պարզ նկարագրելու համար, թե ինչ ուժգնության հրդեհ է լինում այդպիսի դեպքերում, պատկերացրեք, որ մեքենայի դյուրալյումինե շարժիչը հիմնականում հալվում է բարձր ջերմությունից։ Եվրոպական երկրներում, նաև Ռուսաստանում գտել են գազով աշխատող մեքենաների շահագործման անվտանգությունը ապահովող տարբերակներ։ Դրանցից ամենապարզն ու թերևս ամենաարդյունավետը գազաբալոնների վրա տեղադրվող փականներն են, որոնք ապահովում են բալոնում առկա գազի հոսքի արգելակումը վթարի ժամանակ։ Գազի ճանապարհը կամ փակում են ձեռքով, կամ եթե էլեկտրական փականադրած կլապանադրած, էլեկտրական կլապանը ավտոմատ անջատում է ու ինքը կվառվի, ինչքան այնքան, ինչքան որ ստեղից միջև գազի բալոն газ կա։ Այսինքն մի ոպե չի տևելու էդի։ Տեղադրվում է հենց այս գազի բալոնի վրա, ասենք հիմա ձեռքով եմ ես փակում կամ բացում գազի ճանապարհը, որը որ հոսում է դեպի շարժիչ։ Նա ավտոմատ էլեկտրական ձևով է փակվում։ Տենց կլապան կամ այդ ռեդուկտորի վրա, մի հատ էլ կարա ստեղ լինի։ Վթարների ժամանակ գրեթե միշտ առաջինը կանգ է առնում շարժիչը։ Ստանալով շարժիչից կանգի հրահանգ, փականը ավտոմատ կասեցնում է բալոնի գազի արտահոսքը, ինչը ապահովագրում է մեքենան հետագա բռնկումից։ Ինքը հասկանում է, որ մեքենան շարժիչը միացրած աշխատում է, նոր դրանից հետո բացում է այս գազի ճանապարհը։ Հենց շարժիչը անջատում ենք կամ անջատվում է ինչ-ինչ պատճառներով, այս ճանապարհը միանգամից փակվում է։ Ու ինքը կարա վառվի, ասենք մի ոպե կամ մի քանի վայրկյան, այնքան որ խողովակի մեջի գազը դուրս գա։ Դրանից հետո հոսանքազրկվում է ու գազը բալոնը մնում է ուղղակի բալոն մեջը գազ։ Արարատի մարզում վթարի ենթարկված ու այրված միկրոավտոբուսը Արարատի մարզպետարանի տվյալներով նոր էր։ Ներմարզային երթուղին սպասարկելու համար շահագործման էր հանձնվել այս տարվա ապրիլին։ Ինչ հետևանք կունենար Զոդի կամրջի վրա տեղի ունեցած վթարը, եթե ուղևորատար գազելի բալոնները կահավորված լինեին վթարային փականներով։ Մասնագետը ասում է, դիմահար ուժգին հարվածից շարժիչի խցիկում վնասված բարձր ճնշման խողովակից գազի հոսք չէր լինի, անգամ եթե հրդեհ բռնկվեր, հնարավոր կլիներ տեղայնացնել ռոպեների ընթացքում։ Կոնկրետ այս վթարի դեպքում, եթե ելներ տենց սարկ դրած, կարար կրակելներ, կարար հրդեհներ, բայց այդ հրդեհը մի ոպե հետո կանջատվեր այդ գազի պատճառով, կարող է բենզինից վառվել, կարող է մեքենա, բայց այտենց սենց ֆշալով վառել չէր լինի, ուղղակի կվառվեր այնքան այդ արագությամբ հրդեհը, այսինքն հանգցնել չի եղել, մոտիկանա չի եղել։ Աշխարհում լայնորեն կիրառվող գազի վթարային փականները Հայաստանում անտեսված երևույթ են գազահամակարգերի տեղադրմամբ զբաղվող ընկերությունների և վարորդների կողմից, գերադասելով խուսափել փականների վրա չնչին գումարի ծախսից։ Ոլորտի պատասխանատու պետական գերատեսչությունները կարող են պարտադրել անվտանգության նորմերի կիրառում։ Վթարային փականների համատարած պարտադիր կիրառումը կարող է բացառել այդպիսի ողբերգական հրդեհները։ Աշխատանքային միջին ճնշումներից ավելի բարձր ճնշման ցանկացած հոսք կարգելակվի փականի կողմից, գազաբալոնից թույլ տալով միայն անվտանգ աշխատանքային իրավիճակների համար նախատեսված գազի հոսք։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Եվ ահա այս ամենից հետո մի պարզ հարց է առաջանում. Ինչու մինչև հիմա Հայաստանում գազով աշխատող մեքենաների համար պարտադիր պայման չէ վթարային փականը։ Ով կարող է հաշվել, թե քանի մարդկային կյանքեր կփրկվեին, եթե այն ժամանակին պարտադրաբար տեղադրվեր գոնե ուղևորափոխադրող տրանսպորտային միջոցների և տաքսիների գազաբալոնների վրա։ Հաջորդ ծաղմրկեցուցիչ վթարին սպասելու փոխարեն անհրաժեշտ է օր առաջ մեխանիզմներ մշակել և կիրառել գազով շահագործվող մեքենաների անվտանգությունը պատշաճ ապահովության հասցնելու համար։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը այսօր ցավակցական հեռագրեր եղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին և նախագահ Արմեն Սարգսյանին։ Բակո Սահակյանը Արցախի ժողովրդի իշխանությունների և անձամբ իր անունից ցավակցություն և զորակցություն է հայտնել բոլոր զոհերի հարազատներին և մերձավորներին, մաղթել է արիություն և ոգու կորով տուժածներին և վիրավորներին շուտափույթ ապաքինում։ Եվս մեկ արտակարգ պատահարի մասին։ Դիլիջանի կենտրոնում բախվել են Վրաստանից ժամանող Mercedes Vito-Magnish-ի և Opel Magnish-ի ավտոմեքենաները։ Mercedes-ի ուղևորներից մեկը Ռուսաստանի քաղաքացի տեղում մահացել է, այլ տուժածներ չկան։
Автовытари Патяров Кянки Цанжамана Керацеле Цанжур Таястани Базмаки Чемпион Агаси Агасяна. Огостос Иксани Нин Нагдарнар Ярасун Майк Тарекан. Шарунакум Эктогаркума. Вьетнам катарат зайцин хаджортел варчапет Никол Пашиняни паштунаканайц Сингапур. Айн мегнаркеле гулиси йотин евкаварт вивага. Никол Пашиняна Сингапуруме еркри варчапет Ли Сиен Лонги Хераверов. Ерекна хандипуме унецел теги пократив хай хамайнки неркаоцичнери хет. Искайсор хандипеле еркри варчапети нахагай хет. Հայաստանի օրհներգի հնչյունները տարածվում են Սինգապուրի Իստանա կառավարական նստավայրի տարածքում։ Հնչում է նաև Սինգապուրի օրհներգը, ապա երկու երկրների վարչապետներն ու նրանց տիկնայք ողջունում են պատվիրակությունների անդամներին։ Սինգապուրի վարչապետ Լի Սիեն Լուն ողջունում է Նիկոլ Փաշինյանի այցը Սինգապուր, իսկ Հայաստանի վարչապետը հայտնում է, որ իր և հայ ժողովրդի համար օրինակելի է Սինգապուրի փորձը, ապա անդրադառնում կառավարության առաջնահերթություններին, հավելելով, որ դրանց նպատակն է Հայաստանը դարձնել տեխնոլոգիական տնտեսության պետություն։ Այնուհետ Հայաստանի Հանրապետության և Սինգապուրի կառավարությունների միջև ստորագրվում են տարբեր ոլորտներում համագործակցության մի քանի փաստաթղթեր, այդ թվում եկամուտների կրկնակի հարկումը բացառելու և հարկերի վճարումից խուսափելը կանխելու մասին համաձայնագիր, զբոսաշրջության բնագավառում համագործակցության ամրապնդման մասին հուշագիր, որին հաջորդում է պաշտոնական ճաշը վարչապետների մասնակցությամբ։ Հայաստանը և հայ ժողովուրդը մեր երկրում վայելում են մեծ հարգանք։ Իմ գլխավորած կառավարությունը շահագրգռված է հայկական կողմի հետ ակտիվ գործակցություն ծավալելու հարցում։ Մենք կարևորում ենք փոխգործակցությունը տնտեսության ոլորտում, մեծ է առևտրատնտեսական կապերի զարգացման և ընդլայնման անհրաժեշտությունը։ Մեր պատվիրակությունը Սինգապուր է ժամանել նոր էջ բացելու մեր հարաբերություններում։ Սինգապուրը աշխարհի տնտեսապես ամենազարգացած երկրներից է։ Եվ մենք ցանկանում ենք զարկ տալ մեր երկրների միջև փոխադարձ առևտրի և ներդրումների աճին։ Վերջին մեկ տարվա ընթացքում Հայաստանի կառավարությունը ձեռնարկել է քայլեր, որոնք արմատապես վերափոխել են երկրի տնտեսական միջավայրը։ Ամրապնդվել է օրենքի գերակայությունը։ Ստեղծվել են հավասար պայմաններ տնտեսական բոլոր դերակատարների և մասնավորապես արտասահմանյան ներդրումների համար։ Շեշտակի նվազել է կոռուպցիան, այլևս չի գնահատվում որպես տնտեսական գործունեության արդյունավետությունը նվազեցնող գործում։ Շարունակելով տնտեսական զարգացման ուղղությունների ուսումնասիրությունը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է տնտեսության մի շարք ոլորտներում, այդ թվում բարձր տեխնոլոգիաների ոլորտում արդյունավետության աչքին գած Թիմեսկ Հոլդինգս հիմնադրամի ներկայացուցիչների հետ, Նաժի Համիեի գլխավորությամբ։ Նիկոլ Փաշինյանը տեղեկացնում է, որ վերջին 7 տարիներին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում աճել է 5 անգամ, ներկայացնում այդ ուղղությամբ տարվող աշխատանքները։ Հրավիրում ենք ձեզ ծանոթանալու Հայաստանի տեխնոլոգիական հնարավորություններին և ընկերությունների գործունեությանը։ Հիմնադրամի ներկայացուցիչներին հայկական կողմը հրավիրեց այս տարվա աշնանը Երևանում կայանալիք բարձր տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսին։ Պայմանավորվեցին քննարկումները շարունակել Երևանում, իսկ Սինգապուրում վարչապետը հանդիպեց նաև երկրի նախագահի հետ։ 1965 թվականին, երբ Սինգապուրն անկախություն ձեռք բերեց, փոքր ու աղքատ երկիր էր, իսկ այսօր արդեն այն համաշխարհային խոշորագույն նավահանգիստներից մեկն է, մեծությամբ երրորդ նավթամշակման համաշխարհային կենտրոնը։ Սինգապուրյան հրաշքն առնչվում է երկրի բոլոր բնագավառներին, իսկ դրա հիմքում ընկած էր վարչապետ Լի Կուան Յուի մշակած անհատական գործոնն ու ճիշտ պաշտոններում ճիշտ անձանց նշանակումը։ Այսօր էլ Սինգապուրը ծաղկում է, որին մասնակից են նաև այս երկրում ապրող քիչ թվով հայերը։ Պատահական չէ, որ Սինգապուրի ազգային խորհրդանիշ համարվող խոլո գրում է մեր հայրենակից հայկական ծագումով սինգապուրցի գիտնական Աշխեն Հովակիմյանի անունը։ Կոչվում է Վանդա Միս Ջոակիմ, հենց նա է ստեղծել ծաղիկը։ Տարիներ անց բարերար Խաժակ Մարկարյանի նախաձեռնությամբ կառուցվել է խոլորձի արձանը, որի բացմանը 3 մասնակցեց նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախը աշխարհի վրա պետք է թողնի նույնպիսի անջնջելի և հավերժական հետք, թողնի նույնպիսի ժառանգություն, ինչ
Մեր հայրենակից Աշխեն Հովակիմյանը թողել է Սինգապուրի պատմության մեջ։ Սա նաև մեր պատմությունն է, սա նաև Սինգապուրի պատմությունն է, սա նաև աշխարհի պատմությունն է, մենք ներկա ենք եղել այդ պատմությանը, մենք կերտել ենք այդ պատմությունը, մենք կերտում ենք այդ պատմությունը եւ մենք մշտապես լինելու ենք այդ պատմության հեղինակների դերում։ Աշխարհասփյուռ հայ ժողովրդի ստեղծարար տաղանդը պետք է իր գագաթնագետին հասնի նաև հայրենիքում, ընդգծեց վարչապետը։ Հավաստիացրեց, որ եկել է ոչ միայն այլ երկրների, այլև մեր իսկ երկրի ապագան մեր ձեռքով կերտելու ժամանակը։ Մեր երկրի պատմությունը դրանով է առանձնանում, որ շատ հաճախ մեր երկրի պատմության հեղինակները մենք ինքներս չենք եղել, եւ ահա եկել է ժամանակը, որ մենք կերտենք ոչ միայն ուրիշ, այլև մեր սեփական երկրի պատմությունը, այդ պատմությունը կերտենք այնպես եւ դարձնենք այնպես, ինչ ոչ թե ինչպես ուրիշներն են ուզում, այլ ինչպես մենք ենք ուզում, ինչպես մեր նախնիներն են երազել։ Վարչապետը հավելեց նաև, որ հայ ժողովուրդը գալիս է ապացուցելու այն, ինչ արդեն բազմիցս ապացուցվել է։ Հանդիպման ավարտին Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը շրջեցին Սինգապուրի Արմենիա-Հայկական փողոցով։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սինգապուրում հանդիպել է նաև գործարարների հետ։ Նա ներկայացրել է Հայաստանի ներդրումային հնարավորությունները։ Փաշինյանը անդրադարձել է տնտեսական զարգացման հնարավորություններին։ Վարչապետը խոսել է այն մասին, որ ներկայում Հայաստանը տնտեսական բարեփոխումների ճանապարհին է, իսկ այդ գործում հատկապես կարևորում է տեխնոլոգիական արդյունաբերության ուղղությունը։ Օտարերկրյա ներդրումներն ավելի գրավիչ դարձնելու համար մենք ցանկանում ենք նվազեցնել եկամտային հարկի շեմը, հասցնելով այն մինչև 20%-ի։ Մեր նոր հարկային օրենսգրքում դա ներառված է։ Մեկ այլ կարևոր հանգամանք. Մենք ուզում ենք անկախ ու վստահելի դարձնել մեր դատաիրավական համակարգը։ Եվս մեկ կարևոր հանգամանք. Մենք ԵԱՏՄ անդամ ենք, ունենք առևտրային ռեժիմ Եվրամիության, ԱՄՆ և մի շարք այլ երկրների հետ։ Իրանի ու Եվրամիության հետ վավերացրել ենք ազատ առևտրի համաձայնագրեր։ Ես կարծում եմ, որ սա լավ բազա է մեր երկիրը գրավիչ դարձնելու համար։ Նաև ունենք կայուն բանկային համակարգ, որը համապատասխանում է միջազգային ստանդարտներին։ Ինչպես գիտեք, անցյալ տարի Հայաստանում իրականացվել է ոչ բռնի թավշյա հեղափոխություն, և ինչն է կարևոր, որ մեր բանկային համակարգը մնացել է կայուն։ Մեր ֆինանսական շուկան որևէ ազդեցություն չի կրել, և այս ամենը պայմանավորված էր իրականացվող փոփոխությունների ոճով՝ չկար բռնություն և ուժի կիրառում։ Ռուսաստանի և Վրաստանի միջև լարվածության պատճառով այսօր առավոտից դադարեցվել է Թբիլիսիի և Ռուսաստանի քաղաքների միջև բոլոր տեսակի ավիափոխադրումները։ Վրացական ազգային ավիափոխադրողը խնդրի լուծում է գտել։ Ընկերությունը ուղևորներին տեղափոխելու է Հայաստանի տարածքով։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, սա փաստորեն այդ պատժամիջոցները շրջանցելու միջոց է։ Այո, շատ խորամանկ ձև է գտել վրացական Georgian Airways ավիաընկերությունը, այսօրվանից երկու անգամ ավելի հաճախակի է դարձրել Թբիլիսի և Երևանի միջև ուրեմն չվերթները, մինչև ամառվա նավիգացիոն սեզոնի ավարտը շաբաթական 14 չվերթ է իրականացվելու, ներկայումս 7-ի փոխարեն, այսինքն օրը 2 անգամ Թբիլիսի-Երևան չվերթ է իրականացվելու, իսկ բացի այդ նաև հուլիսի 10-ից մինչև ամառվա վերջ Երևան-Բաթումի կանոնավոր չվերթ է բացվելու, որը օրը 1 է գործելու, այնուհետ երևի ոչ այդքան հաճախ։ Եվ այդ չվերթը իրականացվելու է հիմնականում Boeing և կանադական Bombardier ինքնաթիռների միջոցով։ Իրականում այդ չվերթները Մոսկվա, Երևան, Թբիլիսի չվերթի մի մասն են կազմելու։ Չվերթը իրականացվելու է մոսկովյան Վնուկովա օդանավակայանից, Երևանում վայրեջք է զուտ ֆորմալ կատարվելու, պարզապես, որ ինքնաթիռի անիվները դիպչեն երրորդ երկրի հողին, հա, դա կնշանակի, որ դրանից հետո ինքնաթիռը, եթե շարունակի ճանապարհը դեպի Վրաստան, որևէ միջազգային կանոն այլևս չի խախտվի։ Երևանում ենթադրվում է, որ մոտ 20 րոպե մնալու ինքնաթիռը, բնական է, որ ուղևորները չեն լքելու ինքնաթիռը, իրենց ուղեբեռը նույնպես կստանան Թբիլիսիում կամ Բաթումիում։ Եվ այդ խորամանկ քայլի միջոցով վրացի ուրեմն փոխադրողները կարողանան շրջանցել Կրեմլի պատժամիջոցները։ Արդյոք պահանջարկ կա և արդյոք ուղևորների պակաս չի զգացվի։
Առաջին հերթին այս քայլով վրացական ավիաընկերությունը փորձում է կատարել իր ունեցած պարտավորությունները այն ուղևորների նկատմամբ, որոնք վաղուց են դեռ տոմս գնել։ Հուլիսի 8-ից մինչև հոկտեմբերի վերջ այդ ժամանակահատվածում 40,000 ուղևոր տոմս ունի, և նրանք կամ պետք է հանձնեին այդ տոմսերը, կամ պետք է ինչ-որ լուծում իրենց առաջարկեին։ Թեև վրացական ավիաընկերությունը ահա այս տարբերակին դիմելով իհարկե որոշակի կորուստ կունենա, մոտ 10-15%-ով ավելի բարձր կլինի ինքնարժեք հայց չվերթի, ամեն դեպքում դա ավելի լավ է, քան այդ ուղևորներին ընդհանրապես կորցնելը։ Ուղևորների համար որևէ ֆինանսական հավելյալ պարտավորություն չի լինի, նրանց պարզապես փոխեն տոմսերը։ Բացի այդ, նույնպես ևս կան հաշվարկներ, որոնք թույլ են տալիս ենթադրել, որ Մոսկվա Երևան Թբիլիսի չվերթը բավական պահանջված է լինելու։ Նշեմ, որ այս քայլին դիմել է, այս խորամանկությանը դիմել է վրացական ավիափոխադրումներից միայն մեկը։ Մյուս ավիաընկերությունը, MyWay Airlines-ը, Երևանի միջոցով չվերթներ կազմակերպելու մտադրություն կարծես առայժմ համենայն դեպս չունի։ Արդյոք այստեղ հարցը առաջանում, արդյոք Մոսկվան հասկանում է, որ փաստորեն իր պատժամիջոցները շրջանցելու հնարավորություն է Երևանը տալիս և արդյոք խնդիրներ չի հարուցի։ Իհարկե գիտակցում են, բայց չեմ կարծում, որ Մոսկվայում դժգոհ են, քանի որ ի վերջո Ռուսաստանի քաղաքացիներին արգելված չէ այցելել Վրաստան, և այդ մասին այսօր բառացիորեն ասաց Վլադիմիր Պուտինի մամլոխոսնակ Դմիտրի Պիսկովը, նա հայտարարեց, որ արգելքի մասին խոսք չկա, և եթե կան ինչ-որ այլընտրանքային լուծումներ Ռուսաստանի քաղաքացիների համար Վրաստան հասնելու, ապա Ռուսաստանի կառավարությունը այստեղ խնդիր չի տեսնում։ Պարզապես խնդիրը այն է, որ ստեղծված քաղաքական պայմաններում ուղիղ չվերթ իրականացնելը անհնարին է։ Իդեպ նշեմ, որ Կրեմլի այս պատժամիջոցները տնտեսապես կհարվածեն ոչ միայն Վրաստանին, այլ նաև Ռուսաստանի բեռնափոխադրող և ավիափոխադրող ընկերություններին ևս։ Ռուսաստանի տրանսպորտի նախարար Եվգենի Ձիտրիխի հաշվարկներով ռուսաստանյան ավիաընկերությունները կտուժեն, կկորցնելով 3 միլիարդ դոլար, դա մոտ 50 միլիոն դոլար է, 3 միլիարդ ռուբլի ներեգություն, 50 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Եվ այդ ամբողջ գումարը Ռուսաստանի կառավարությունը հատուցելու է մասնավոր և կիսապետական ընկերություններին։ Իհարկե Վրաստանի տնտեսությունը շատ ավելի մեծ կորուստներ կունենա, Վրաստանի ազգային բանկի փորձագետների նախնական հաշվարկի համաձայն վրացական տնտեսությունը 200-ից 300 միլիոն դոլարի կտուժի։ Արդյոք ինչ կշահի Հայաստան այս ամենից։ Դե կշահի ինքնաթիռների սպասարկող այդ անձնակազմը օդանավակայանի, օդանավակայանը ինքը կշահի որոշակի նոր գումարներ հավելյալ կստանա, դե ինչ-որ չափով նաև պետական գանձարան փոխանցի նաև իր եկամուտներից հարկեր, բայց մենք չենք կարողանա ունենալ այն եկամուտները, որը կարող էինք ակնկալել, եթե հայկական ընկերությունները ավելի ակտիվ լինեին։ Մասնավորապես կառավարությունը բանակցում էր հայկական 3 ավիաընկերությունների հետ, Արմենիայի, Տարոնավիայի և Ատլանտիս Եվրոպիանի հետ, որ իրանք կարողանան ինչ-որ նոր լուծումներ առաջարկել և մասնակցել, այս մասնակիցը լինել այս շղթայի, հա, բայց ցավոք հայկական ավիաընկերությունները ներգրաված չեն լինելու այդ շղթայում, և կկարողանանք ստանալ չնչին նյութական շահույթ հնարավոր եղածից։ Բայց այստեղ կարևոր է քաղաքական գործոնը։ Վրաստանում պետք է գիտակցեն, որ Հայաստանը չունենալով որևէ նյութական շահ, օգնության ձեռք է մեկնել Վրաստանին։ Հուսով եմ, որ Թբիլիսիում դա կհասկանան և կգնահատեն։ Շնորհակալություն Արտյոմ։ Վրաստանում և Ռուսաստանում մեծ աղմուկ է բարձրացրել Ռուսթավի 2 հեռուստաընկերության հաղորդավարի վարկը ուղիղ եթերում։ Հաղորդավար Գյորգի Գաբունյայի կողմից Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հասցեին ուղված հայհոյանքները դժգոհություն են առաջացրել թե Վրաստանի իշխանությունների, թե քաղաքացիների շրջանում։ Հաղորդավարի լիազորությունները 2 ամսով դադարեցվել են։ Վրացական Ռուսթավի 2 ընդդիմադիր հեռուստաալիքով հերարցակվող պոստսկրիպտում հաղորդաշարի հուլիսի 7-ի թողարկումը մեծ սկանդալ է առաջացրել։ Մեկ րոպե շարունակ հաղորդավար Գյորգի Գաբունյան ռուսերեն հայհոյանքներ է ուղել Վլադիմիր Պուտինի և նրա ծնողների հասցեին։ Տեսանյութը մեծ արագությամբ տարածվել է համացանցում։ В первую очередь я хочу передать огромный привет нашему большому другу, президенту России Владимиру Владимировичу Путину. Вовочка,
Заборная. Собачья. На нашей красивой земле нет места такому убогому созданию, такому как ты. Ты вонючий оккупант. Пошел ты, Володя. Иди вместе со своими рабами. Այս եթերից անմիջապես հետո հերոստանգերությունը ներողություն է խնդրել, բայց ոչ թե Վլադիմիր Պուտինից, այլ իր հերոստատիտողներից։ Հերոստանգերության տնորեն Նիկա Գվարամյան հայտարարել է, որ հաղորդավարի խոսքը համաձայնեցված չի եղել տնորինության հետ։ Միևնույն ժամանակ հերոստահալիքի ղեկավարը նշել է, որ կիսում է հաղորդավարի հայտարարության պաթոսը։ Ռուստավի երկու հերոստահալիքը գիշերվանից մինչև այսօր վաղ առավոտ դադարեցրել է հերարցակումը։ Տեղի ունեցածի կապակցությամբ հայտարարություններ են տարածել նաև վրացական իշխանությունները։ Նախագահը դատապարտում է հաղորդավարին, որն իր խոսքում հարևան երկրի նախագահի մասին ասել է սադրիչ և վիրավորական բառեր։ Սա հայրենասիրություն չէ։ Երկրի շահերի պաշտպանությունը չպետք է լինի ագրեսիվ և ապակայունացնող։ Վրացական ավանդույթները նման վարք չեն թույլատրում, իսկ լրագրողի պահվածքը կարող է հանգեցնել Վրաստանում լարվածության աճի և Ռուսաստանի հետ հարաբերությունների հետագա սրման։ Այնինչ մենք այսօր տեսանք Ռուստավի երկուսի եթերում, ոչ այլ ինչ է, քան սադրանքի զզվելի դրսևորում և փորձ ապակայունացնելու մեր երկիրը, դա լիովին անընդունելի է։ Սկանդալային հայտարարությունը նաև հերոստատիտողների դժգոհությունն է առաջացրել։ Հերոստանգերության մոտ ցուցարարներ են հավաքվել, նրանք Գաբունիայից պահանջել են ներողություն խնդրել։ Ցույցի կազմակերպիչները շեշտել են, որ որևէ քաղաքական թիմ չեն ներկայացնում, չեն պաշտպանում Ռուսաստանի նախագահին, սակայն պարզաբանում են պահանջում լրագրողից։ Ռուստավի երկուսի որոշ աշխատակիցներ ևս ի նշան բողոքի հեռացել են աշխատանքից։ Ի դեպ այսօրվանից ռուսական ավիաընկերությունները դադարեցրել են Ռուսաստանից դեպի Վրաստան ուղիղ չվերթները։ Այս մասին հունիսի 21-ին հրամանագիր էր ստորագրել Ռուսաստանի նախագահը։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Վրաստանի խորհրդարանի արչևի հրապարակը այսօր կրվախնձոր է դարձել ԼԳԲՏ համայնքի դեմ բողոքի ակցիա իրականացնող հասարակական արժանապատվության երթի մասնակիցների, հոգևոր դասի ներկայացուցիչների և քաղաքական ակցիա կազմակերպած ընդդիմադիրների միջև։ Ընդդիմադիրները մեղադրել են իշխանություններին միտումնավոր հակաակցիա կազմակերպելու հարցում, ընդելով, որ դա ուղղակի պատրվակ է իրենց ցույցը ցրելու համար։ Երկու ակցիաների մասնակիցների միջև թեթև բախում է տեղի ունեցել այն բանից հետո, երբ քաղաքական ակցիայի մի քանի ակտիվիստ հայտնվել է խորհրդարանի առջև։ Միմյանց ուղղությամբ նետվել են շշեր և փայտեր։ Ոստիկանական ուժերը կենդանի պատ կազմելու միջոցով Ռուսավելի Պողոտան բաժանել են երկու մասի և արգելել ընդդիմադիր կուսակցությունների մուտքը խորհրդարանի շենքի մոտ։ Մեկ այլ բողոքի երթ է ընթացել Ռուստավի երկու հեռուստաընկերության շենքի մոտ, որտեղ հանրությունը բողոքել է լրագրող Գյորգի Գաբունյայի անվայել պահվածքից։ Նա ուղիղ եթերում Ռուսաստանի նախագահի հասցեին հայհոյանքներ է հնչեցրել։ Ցույցերը Ռուստավելի Պողոտայում շարունակվում են մինչ այս պահը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Facebook-յան էջում հրապարակված տեսանյութի միջոցով իր ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինին առաջարկել է խոսել։ Դրանում առաջարկվում է Ղրիմի և Դոնբասի հարցով բանակցություններում ընդգրկել իրեն, Պուտինին, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի և Ֆրանսիայի ղեկավարներին։ Զելենսկին նաև համոզմունք է հայտնել, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն իրենց հաջողիկով կընդունի Մինսկում։ Արտակարգ պատահար Հնդկաստանում Ուտար Պրադեշ նահանգում ավտոբուսը 4.5 մետր բարձրությունից ընկել է ջրանցքը, դեպքի հետևանքով 29 մարդ է մահացել, 17-ը վիրավորվել։ Ոստիկանության փոխանցմամբ վթարը տեղի է ունեցել, քանի որ վարորդը քնել է ղեկին։ Հունաստանի նոր ժողովրդավարություն կուսակցության ղեկավար Կիրիակոս Միցոտակիսը այսօր ստանձնել է երկրի վարչապետի պաշտոնը։ Նրա կուսակցությունը երեկ կայացած խորհրդարանական արտահերթ ընտրություններում հաղթել էր իշխող Սիրիզա կուսակցությանը։ Նոր ժողովրդավարություն կուսակցությունը այժմ 300 տեղանոց խորհրդարանում կունենա 158 մանդատ, իսկ արդեն նախկին վարչապետ Ալեքսիս Ցիպրասի Սիրիզա կուսակցությունը կունենա 86 պատգամավորական մանդատ։ Միցոտակիսը իր գլխավոր մրցակիցներին հաղթել է հույներին խոստանալով հարկերի նվազեցում, ներդրումների ներգրավում և աշխատաշուկայի բարելավում։ Հունաստանում տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ Շանթ Նյուզը զրուցել է Հունաստանի հայ համայնքի ներկայացուցիչ Սերգո Կույումջանի հետ։ Լսենք մի հատված այդ հեռախոսազրույցից։ Այսօրվա ընտրություններու արդյունքները սպասելի են, քանի ասկե
Крете Мегамисарач, Менк Европаган, Хорортарани, Андрутюннеру, Неинкев, Наев, Дегаин, Инкнаварманич, Песфоргсек, Хаястан, Андрутюннеру, Хон, Норан Рабедутюннеа, Демократия, Воргсен, Ачагомиан, Гусак Чутюна, Ахтанагунецав, Крете Дас Панов, Нишов, Фуремен Арачин Анцав, Евнаев, Крете Полор, Шерчан Неру, Меч, Чахчахич, Ахтанак Дарав, Дегаган, Айс Андрутюннеру, Ев Марсбедаран Неру, Ев Каакабедаран Неру. Айпес Фор Спаселиер, Адора Маралай Сорван, Андрутюннеру, Павага. Ган Мец, айспес, маснактутюн чуне инказив 55 араирур жоговртин квергец, нор харабедутюн гусакчуна. Крете 39 араирур догос, ов, гстана 158 атор, инчвор 151 атор артен мезамаснутюн е, ев биди гарогана гараварутюн газмел. Հայության համար կարծեմ, թե հիմնական տարբերությունը մեջ մեր քաղաքական ուղղությունը այն էր, որ մենք չենք կորզակցիր երկու զայրահեղ ուժերու հետ, այսինքն համայնավար և զայրահեղ աճ, և ընդհանրապես միշտ բոլոր այսպես ժողովրդավար գուսակցություններով հետ լավ հարաբերություններ ունենք, այդպես որ երկու գուսակցություններում մեջալ մենք ունենք և լավ բարեկամներ, և լավ ուրեմն տաշնագիցներ, այդպես որ մենք մտահոգ չենք. Մեկ հիմնական կիդրկոս Հունաստանի մեջ այդ բոլոր ուժերը, որոնք կաղութի հայտադի Հայաստանի Արցախի հարցերով մեր գողքին են, մենք իրենց ուրեմն գողքին ենք։ Շարունակում ենք թողարկումը։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խումբը գրավով ակալանքից ազատ արձակելու վերաբերյալ այսօր նոր միջնորդություն է ներկայացրել Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարան։ Գրավի գումարի չափը պաշտպանական կողմը թողել է դատարանի հայեցողությանը։ Նշեցնենք, որ հունիսի 25-ին վերաքննիչ քրեական դատարանը որոշել էր բավարարել վերաքննիչ երկու բողոքները և Ռոբերտ Քոչարյանին կրկին կալանավորելու մասին որոշում էր կայացրել։ Հայաստանում կխստացվեն ապօրինի ծառահատումների համար սահմանված պատիժները։ Ոչ միայն ապօրինի ծառահատման, այլև առանց թույլտվության տեղափոխման բուսածածկը ոչնչացնելու դեպքերում կսահմանվի պատիժ նվազագույն աշխատավարձի 500-ապատիկից 1000-ապատիկի չափով կամ կալանքով, առավելագույնը 3 ամսով կամ ազատազրկման առավելագույնը 2 տարով։ Իսկ եթե այդ ամենը լինի մի խումբ անձանց կողմից շահույթ ստանալու նպատակով, պատիժները ավելի են ծանրանում։ Հնարավոր է նույնիսկ 2-ից 5 տարով ազատազրկում։ Իսկ կարմիր գրքում գրանցված կատվազգիների ընտանիքին պատկանող Կովկասյան ընձարյուծ որսալու դեպքում 3 միլիոն դրամի փոխարեն տուգանքը կլինի 100 միլիոն դրամ։ Մեզ պետք է սրադեմ պայքարենք մինչև դա անելը։ Մեզ պետք է սրանից հետո թե ինչ կանենք։ Սրանից հետոն այն ինչը հնում կան արդեն բավարար է։ Կիսում եմ իմ գործընկերոջ դիրքորոշում, որ պետք է կանխարգելել, ոչ թե սկսել ավելի խստացնել օրենսդրությունը, մեծ հաշվով այն օրենսդրությունը, որ եղել է, իրականում, երբ որ մենք նայում ենք, մոնիտորինգ ենք անում, առանձնապես չի կիրառվել, փոքր թվով դեպքերի հետ է առնչվում, այսինքն ոչ թե խնդիրը խստացումն է, այլ կիրառումն է այս պահի դրությամբ։ Մենք պարտավորություն ենք ստանձնել Հայաստանի Հանրապետությունը, ընդհանուր միջև կրկնապատկել անտառապատ տարածքները։ Սա չափազանց լուրջ և դժվար իրականացվելի առաքելություն է, որ ստանձնել ենք, և այս համատեքստում մեզ համար շատ չափազանց կարևոր է անտառահատումներից հնարավորինս զերծ մնալը։ Մենք պարտավորել ենք ընդհանուր միջև 11%-ից 20% հասնել անտառապատ տարածքների թիվը։ Իմ տվյալներով մենք անհարապետության տարածքի նկատմամբ 11-12% անտառային զանգված ենք ունեցել, այս պահին աշխատել ենք այնպես, որ դա դարձել է 5-6%։ Այսինքն, եթե մենք ձեր ասած տրամաբանությամբ հետևենք, պետք է այո 11-ը դառնար 20%, բայց դարձել է 5.5-6%։ Սա նշանակում է, որ մենք հակառակ ուղղությամբ ենք ընթանում, այսինքն մի բան ասում ենք, մի բան անում ենք։ Միայն այս գործիքի կիրառումը բնականաբար չի կարող խիստ արդյունավետ լինել, կիրառելու ենք նաև այլ գործիքներ, նաև վերանայելու ենք անտառային օրենսդրությունը, անտառային օրենսդրության կարգավորումները, հատուկ պահպանող տարածքների օրենսդրությունը, ուժեղացնելու ենք, ինչպես արդեն նշեցի, հատուկ պահպանող տարածքների կառավարումն իրականացնող ուղակների կարողությունները, սրանք այն օրակարգային խնդիրներն են, որ դրված են շրջակա միջավայրի նախարարության առջև։ Երբ որ դուք Կովկասյան ընձառյուծ ասցիք, եթե 100 միլիոնով տուգան մեկ, ի՞նչ եք կանխատեսում։ Այսինքն մարդը, երբ որ նման քայլ է կատարում, 100 միլիոն դրամի վիճակ է լինելու վճարելու, թիվը այնպիսի լինի, որ
իրազեկված իհարկե քաղաքացիները ընդհանրապես նույնիսկ չմտածեն Կովկասյան անձառյուծի որսի կամ ոչնչացման մասին, որովհետև Կովկասյան անձառյուծը խիստ կրիտիկական վիճակում գտնվող կենդանի է։ Պարոն Խաչատրյան, այդ տրամաբանությամբ կառաջարկեի 5 միլիարդ դրամ դնել, որ ընդհանրապես մտներով չանցնի նման որս կատարել։ Ինչ նպատակով են հատում ծառը։ Եթե գյուղացին ծառը հատումա, որպեսզի ձմեռը վարի, ցրտից չմեռնի, մենք սրա մասին պիտի մտածենք։ Իսկ եթե ծառը հատում են որպես մատերիալ, այս ռադեն պետք է պայքարել։ Նաև ծառատունկը, մենք ասում ենք մենակ անտառահատումները։ Մենք արդյոք նախատեսում ենք տարեկան քանի ծառ ենք տնկում։ Ամենամեծ գործը, որ ունենք անելու, դա վերահսկողությունն է, թե անտառների վերաբերյալ և թե կենդանիների։ Ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները ապօրինի ծառահատման դեպքեր են բացահայտել Լոռու մարզում մանրամասները տրամադրված տեսանյութում։ Հուլիսի 4-ին ոստիկանության Թումանյանի բաժնի քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկաններն ուժեղացված ծառայություն են իրականացրել ապօրինի ծառահատումները կանխելու և բացահայտելու նպատակով։ Ոստիկանները Լուսադեմին Քարինչ Թումանյան ճանապարհին հայտնաբերել են Վանաձորի բնակիչ 42-ամյա մի տղամարդու Ford Magnish-ի ավտոմեքենան, որը բեռնված է եղել 3 խորանարդ մետր փայտանյութով։ Վարորդը բեռի օրինականությունը հավաստող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Թումանյանի բաժին։ Ասվել է, որ ծառերը հատվել են Լոռու մարզ գյուղին հարակից անտառից։ Այս բացահայտումից ռոպեներ անց ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները դարձյալ 3 խորանարդ մետր փայտանյութով բարձված եւս 1 Ford են հայտնաբերել։ Այս դեպքում էլ վարորդը, որը մարզ գյուղի 57-ամյա բնակիչ է, որևէ փաստաթուղթ չի ներկայացրել եւ մեքենայով հանդերձ տեղափոխվել է բաժին։ Պարզվել է, որ նա եւս ծառերը հատել է մարզ գյուղի հարակից անտառից։ Ապօրինի ծառահատումների փաստերով ոստիկանության Թումանյանի բաժնում նյութեր են նախապատրաստվում, միջոցառումները շարունակվում են։ 80 տարեկան հասակում կյանքից հեռացել է լեգենդար ֆուտբոլիստ, մարզիչ, ԽՍՀՄ սպորտի վարպետ, ԽՍՀ վաստակավոր մարզիչ Սարգիս Հովիվյանը, որի անունը անկախտելիորեն կապված է հայկական ֆուտբոլի նշանակալի էջերի հետ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արթուր Վանեցյանը ցավակցական ուղերձ եղել Սարգիս Հովիվյանի մահվան կապակցությամբ, որում մասնավորապես ասված է. «Որպես ֆուտբոլիստ Սարգիս Հովիվյանը մեծ դերակատարություն է ունեցել 60-ական թվականների հայկական ֆուտբոլում, իր հրաշալի անկրկնելի խաղով ուրախությամբ բազմաթիվ պահեր պարգևելով աշխարհասփյուռ հայությանը. Հայկական ֆուտբոլը մեծ կորուստ է կրել. Խորապես ցավակցում եմ Սարգիս Հովիվյանի ընտանիքին, մերձավորներին, հայկական ֆուտբոլի բոլոր երկրպագուներին», մեջբերման ավարտը։ Մեկնարկել է Հայաստանում անցկացվող ամենահայտնի կինոփառատոնը Ոսկե Ծիրանը. Սա Երևանի միջազգային արդեն 16-րդ կինոտոնն է։ Մեկնարկել է Երևանի 16-րդ Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը, որը հայ ֆիլմասեր հասարակությանն ու կինոգործիչներին է ներկայացնում միջազգային կինեմատոգրաֆիայի գլուխգործոցները։ Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրը փառատոնի բացման առիթով իր դռներն է բացել ծրագրի մասնակիցների, անվանի հյուրերի ու փառատոնի գլխավոր գործընկերոջ՝ Վիվասել MTS ընկերության առջև։ Փառատոնի հիմնադիրները որոշել են արդեն ջահը փոխանցեն երիտասարդներին։ Այսինքն առաքելությունը ոնց որ փոխանցվել է երիտասարդ ծերունդներին, և ես հույսով եմ ու ցանկանում եմ տեսնեմ միևնույն աշխատանքը, միևնույն երանգը, որ փառատոնն էլ ավելի ծրիշներ կատարի։ Շատ հետաքրքիր մտածողություն ունեն, շատ լավ հյուրեր են ընտրել, լավ ֆիլմեր, լավ դիզայն, ինչպես տեսնում եք, ամեն ինչ նոր է, ամեն ինչ նոր է, բացի մեր հին և լավ բարեկամ Վիվասելից, որը նայում բարեկամն է մեր, որի կողքին մենք կարող ենք մեզ հանգիստ գալ։ Հանդիսավոր մեկնարկից առաջ հյուրերն ու մասնակիցներն անցան կարմիր գորգով, լուսանկարվեցին ու բարի մեկնարկ մաղթեցին։ Կինոփառատոնի բացման պատիվը տրված էր տնորեններին և Վիվասել MTS-ի գլխավոր տնորեն Ռալֆ Երիկյանին։ Այն մեկնարկեց Չուն Հոպոնի «Մակաբույծը» ֆիլմով։ Ինձ համար հատկապես ուզիչ է այն փաստը, որ դիտելու ենք իսկապես շատ մեծ դահլիճում, այսպես նաև դա մի տեսակ ուրիշ փորձառություն է լինելու, հուսով եմ հանդիսատեսի համար դիևս։ Ի վերջո, որքան ավելի շուտ մենք հրաժարվենք մեկական հանդիսության տրամաբանությունից և ինչքան ավելի շատ ապահովենք այս կամ այն միջոցառման ազդեցության տևականությունը, այնքան ավելի արդարացված են և պետական միջոցները, այնքան ավելի մեծ է և տրյալ փառատոնի հեղինակությունը, ինչպես երկրի ներսում, այնպես էլ երկրի
սահմաններից դուրս։ Մեկ շաբաթ շարունակ մինչև հուլիսի 14-ը հայ ֆիլմասեր հասարակությունը հնարավորություն կունենա վայելելու լավագույն ֆիլմերի ընտրանին։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Անցնենք եղանակի տեսությանը, Գագիկ Սուրենյանը այստեղ է և կներկայացնի եղանակային կանխատեսումները։ Խնդրեմ, Գագիկ։ Շնորհակալություն, Քրիստինե։ Հայաստանի տարածքում անկայուն եղանակը պահպանվում է, պատճառը մեր տարածաշրջան ներթափանցած ցիկլոնն է, նրա կենտրոնը գտնվում է անմիջապես մեզնից մի փոքր հյուսիսարևմուտք։ Բայց եթե այսօր այն ակտիվ էր հանրապետության հյուսիսային կեսում, վաղ այն ակտիվ կլինի հատկապես կենտրոնական և հարավային շրջաններում։ Հարբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք նրա անբավարարության ծածկը, որը վաղ աստիճանաբար տեղափոխվում է հարավ-արևելք, հատկապես առատտեղումներ առաջացնելով Վայոց Զորում, Սյունիքում և Արցախում։ Այսպիսով կարելի է ասել, գրեթե բոլոր մարզերում ամպրոպային բնույթի կարճատև անձրևները շարունակվելու են, բայց առատտեղումներ հատկապես կգրանցվեն Վայոց Զորում, Սյունիքում և Արցախում, որոնք ակտիվ կլինեն հիմնականում օրվա երկրորդ կեսին, այսինքն կեսօրից հետո։ Օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում, մեր երկիրը շարունակում է գտնվել հյուսիսարևմտյան համեմատաբար սառ օդային հոսանքների ազդեցության գոտում։ Արցախում վաղը փոփոխական անպամացություն է, սպասվում է կարճատև անձրև և ամպրոպների ժամանակ քամին կուժգնանա մոտ 15-20 մետրվարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին այստեղ կտատանվի 16-20 աստիճանի սահմաններում, ցերեկը 26-31 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքում կեսօրից հետո կարելի ասել բոլոր բնակավայրերում սպասվում է անձրև, ամպրոպ, քամուժ գնացում, հովտային գոտում գիշերը 17-23 աստիճան է, ցերեկը 30-33 Հալերներում գիշերը 13-15 աստիճան է, ցերեկը 23-25 աստիճան տաքություն է սպասվում։ Վայոց Զորում նույնպես սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային բնակավայրերում գիշերը 10-11 աստիճան է, ցերեկը 20-21, նախալեռներում գիշերը 18-19 աստիճան է, ցերեկը 30-31 աստիճան տաքություն է սպասվում։ Քաղաքունիքի մարզում անձրևները շարունակվելու են, օդի ջերմաստիճանը գիշերը այստեղ 10-14 աստիճան, իսկ ցերեկը ընդամենը 20-22 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Կոտայքի մարզի առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային բնակավայրերում գիշերը 10-12 աստիճան, ցերեկը 20-23, նախալեռներում գիշերը 18-19 աստիճան, ցերեկը 29-31։ Արարատի մարզում առավոտյան և վաղ երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը 18-19 աստիճան է, ցերեկը մինչև 33, նույնը նաև Արմավիրում գիշերը սպասվում է 18-19, ցերեկը 32-33, առանձին բնակավայրերում սպասվում է անձրև և ամպրոպ։ Այսօր արտարոց հորդարատ տեղումներ են գրանցվել Արագածոտնի մարզում, Ապարանի տարածաշրջանում 2 ժամում տեղացել է ամբողջ ամսվա տեղումների քանակի կրկնակեի չափ տեղում և մոտ 20 րոպե շարունակ տեղացել է նաև կարկուտ։ Վաղը նույնպես առանձին հատվածներում սպասվում են կարճատև անձրևներ, բայց նման ինտենսիվ տեղումներ չեն կանխատեսվում։ Ջերմաստիճանը լեռնային բնակավայրերում գիշերը 12-15 աստիճան է, ցերեկը մինչև 21, իսկ նախալեռներում գիշերը 17-18 աստիճան է, ցերեկը 30-32։ Տավուշում ցիկլոնի ուժը կթուլանա, ինչի արդյունքում կկրճատվեն և տեղումների ինտենսիվությունը և տևողությունը, վաղը դրանք կլինեն առանձին հատվածներում և շատ կարճատև, գիշերային ժամերին այստեղ 18-19 աստիճանը, ցերեկը 31, միայն նախալեռներում ցերեկային ժամերին 25-26 աստիճանը կանխատեսվում։ Լոռու մարզում նույնպես առանձին հատվածներում անձրևները շարունակվելու են, գիշերը 7-13 աստիճան է, ցերեկը 24-25։ Շիրակի մարզի առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը 9-15 աստիճան է, ցերեկը 21-ից մինչև 26։ Եվ Երևանում առավոտյան ժամերին և կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում 19-20 աստիճան է, ցերեկը 31-33 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շնորհակալություն, Գագիկ, և այսօր այսքանը մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, բարի գիշեր։